Հայաստանում տարեկան չի ծնվում 1300 աղջիկ երեխա, սեռով պայմանավորված աբորտների պատճառով։ Հոկտեմբերի 11-ին աղջիկ երեխայի միջազգային օրը Երևանում մեկնարկեց բավական է սոցիալական արշավն ընդդեմ սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների։ Մտածին, որ այդ ինֆորմացիան երևի թե ոչ մի Երևանում չի տիրապետում, որոշեցինք սկսենք արշավ։ Դոպինգ ընկերության ստեղծագործական տնորեն Հովանես Մարկարյանը նշում է, որ իրենց նպատակն էր ապահովել արշավի մեծ հնչեղությունը։ Այս լուծումը, որ կունենանք հոլովակ, հոլովակում բացառապես կխոսենք մեր հաջողությունների մասին, նմանատիպ հոլովակներ ունենում են մեծ թվով տեսանելիություն, որոշեցինք նմանատիպ խապկանքի դիմենք, նայեք, մենք ստեղ ենք ունեցել ձեռքբերումները, ստեղ բան նայն, միջև վերց ընց ուժեղանա իրանց ցանկությունները, միանգամից փոխենք տրամադրությունը, միանգամից խոսենք, որ մենք առաջատար ենք նաև սեռով պայմանավորված հղության արհեստական ընդհատումներով, ու ամփոփում ենք նրանով, որ բավական է խոսել միայն ձեռքբերումների մասին։ Հոլովակում չկան կանայք, խոսվում և ներկացվում են բացառապես տղամարդկանց հաջողությունները։ Երբ որ մենք վերջում ասում ենք, որ մենք տղա սեռը գերադասում ենք, չէր կարող հոլովակի մեջ լինեին աղջիկներ։ Աբորտը դա հետևանքա մտածելակերպի, հետևանքա մենտալիտետի, աշխարհայացքների, դաստիրակության, կնոջ դերի արժեզրկման։ Հոլովակը ցույց է տալիս, արտացոլում է այն, ինչը որ մենք ունենք։ Հայաստանում 2019-ի առաջին 6 ամիսներին 100 ծնված աղջկա հաշվով ծնվել է 110 տղա։ Պատճառները շատ են, բայց հիմնականում կարող ենք այդ պատճառները խմբավորել 4 դասի մեջ, այսպես ասած։ Առաջինը տնտեսական հիմնավորումներն են։ Սույքերը մտածում են, որ ընտանիքի կերակրողը տղամարդն է, երկրորդ խումբը դա տոհմի շարունակության հետ է, այդ պատճառաբանության հետ է կապված։ Երրորդը ուժի և հեղինակության հետ։ Գիտենք, որ մեր հասարակությունում տղաներն ավելի մոբիլ են, ավելի շատ բանի կարող են հասնել իրենց կարիերայի մեջ։ Չորրորդը կապված է անվտանգության խնդիրների հետ։ Ուզում են հայրենիքի պաշտպան ունենան, որպեսզի պաշտպանի հայրենիքը։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի գործադիր ներկայացուցիչ Ծովինար Հարությունյանի խոսքով, շեղումներ Հայաստանում նկատվել են 2011-ից։ Անցկացվել են հետազոտություններ, բացահայտվել խնդրի պատճառները։ Անկախությունից ի վեր Հայաստանում ծնելիության կտրուկ անկում է գրանցվել։ Երկրորդը դա նոր վերարտադրողական տեխնոլոգիաների հասանելիությունն է։ Եվ երրորդ ամենակարևոր գործոնը դա տղա-երեխայի նախապատվությունն է և աղջիկների կանանց թերարժևորումը։ Մեծ իրազեկության բարձրացման աշխատանքներ են իրականացվել բոլոր մարզերում, շատ համայնքներ, կարողությունների զարգացում ենք իրականացնել կարևոր խմբերի հետ, ովքեր որ աշխատում են զույգերի հետ, հղիների հետ, օրինակ սոցաշխատողները, բուժաշխատողները, եկեղեցականները։ Գործել ենք նորարար մեթոդներ, օրինակ ինտերակտիվ թատրոններ, նույնիսկ մանկական տիկնիկային ներկայացումը բեմադրվել է խնդրի շուրջ։ Այսօր էլ կան շատ նոր ներկայացումներ, որ ոչ թե նյութը կամ ուղերձը դասախոսության տեսքով է տրամադրվում, այլ հալ ինտերակտիվ թատրոնների, քննարկումների և մարդկանց մտածելու տեղիք է տալիս, որ պետք չէ խտրականություն դնել և տարբերություն դնել տղա զավակի և աղջկա զավակի միջև։ Գյուղերում 3 անգամ ավելի շատ են նախապատվություն տալիս տղա երեխաներին, քաղաքներում 2 անգամ։ Ունենք մարզեր, օրինակ Սյունիքում և Երևանում նախապատվություն այդքան մեծ տարբերություն չկա, բայց օրինակ Արմավիրում, Գեղարքունիքում, Շիրակում տղա երեխայի նախապատվությունը միանգամայն բարձր է։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի կանխատեսումներով, եթե միտումն այսպես շարունակվի, մինչև 2060 թվականը Հայաստանում մոտ 100 000 աղջիկ, այսինքն ապագա մայր լույսաշխարհ չի գա։